Շանթ հեռուստաընկերությունը և վիտամինը խումբը ներկայացնում են։ Բարի երեկո, բարի գալուստ վիտամին ակում։ Մենք ունենք առաջին շարք և այսպես ժառանգներ հեռուստասերիալի դերասաններ են այսօր մեզ հյուր։ Ներկայացնեմ Գարիկ Չեփչյան, Սարգիս Գրիգորյան, Նարինե Պետրոսյան, Լենա Բորիսենկո, Լևոն Հարությունյան, ծափ արենք։ Սենց կարճ ներկայացնեմ, որ ժառանգներ հեռուստասերիալը պատրաստվում մտնել երկրորդ սեզոն, տենց տեղյակ ենք, ով որ այդ սերիալի, ոնց ասեմ, սիրահարն է, բնականաբար կհետևի սերիալի ընթացքին, ու ասեմ, որ սերիալում ավելանալու են նոր դերասաններ, որոնց մասին ես մի քիչ հետո կասեմ, բայց ամեն դեպքում սերիալը կրում է դասական կրիմինալ դետեկտիվ, հա, այդպիսի բնույթ է կրում և կոչվում է ժառանգներ երկրորդ սեզոն հատուցում, ահա, այսքանը սերիալի մասին և միանգամից անցնենք դերասաններին, ուզում եմ խոսեմ Լևոն Հարությունյանի հետ, Լևոն ջան, ոնց ես, Լևոն Հարությունյանը ունի խոսափող, միկրոֆոն, ունի, Լևոն Հարությունյանի վրա թափվեց ինչ-որ բան, Հովանավորի սոկը։ Հովանավորի սոկը։ Խերա։ Այո։ Լյով ջան, հիմա հարցնեմ, ո՞նց ես։ Հովանավորախառը։ Ես ձեզ ասեմ, որ Լևոն Հարությունյանը ինչքան կլնի, Լյով, մի ամիս կլնի, նկարահանումների ժամանակ ընկել էր ու ոտը ջարդվել էր։ Չէր ջարդվել, ավելի ճիշտ բախտս բերեց, իհարկե ընկել էի, բայց ունեցա տրավմա հայերեն, վնասվածք։ Վնասվածք։ Իսկ հիմա սոկից վնասվածք չունեցար, բայց ամեն դեպքում Լյով ջան, քաղաքում ուրիշ շուխուրներ էին պտտվում, գիտես մեր ազգին, ասում են ֆինալ չանցած աստղիկ երեխեքը հավաքվել են, Լյովի ոտերը ջարդել են։ Ես ամեն դեպքում, ովքեր որ այդ տարածել են, կուզենայի, որ աստղիկներից երկու հոգի ստեղ լներ, այդ ասողների պորտը տեղ է կտներ։ Իմ մոտ անդհատ ինչ-որ բան էր անգնում։ Հիմա էլ կոպեկ ընգավ, թե մատանի աշրպեսն։ Կոպեկ չէր, ձեր սեղանի աթորի բանն է, ինչ-որ բան ընգավ, չի գիտեմ։ Իմի ջայլոց աթորները նոր են ու զարմանալի է, որ վրայից ինչ-որ բաներ են ընկնում, բայց ամեն դեպքում հասցրեցինք։ Շլվարս էլ էր նոր, բայց արդեն սոկը գերավ։ Ինձ թվում է հաղորդումից հետո վաղը կամ ասենք, ու մի ամիս հետո մաքսիմում ենք այդ հարցը կլուծենք։ Ու ամենակարևորը ես ընկերոջս Թաշկինակն է, որին ուզում եմ ասել շնորհակալություն Սարգիսին, մերսիս, ես կսակը պահեմ մի ամբողջ կյանք, շնորհակալություն։ Լյով ջան, ես գիտեմ, որ սերիալում, օրինակ քո կերպարը, Գասպարը, հա, բավականին տենց հաջողված ընդդեմ հարուստ, ինչ-որ լիքը բաների տեր, քաղաքում տենց լավ ազգում իրան, տենց կերպարը, Գասպարը։ Չէ, քանի որ 90-ական թվականներն էր, ստեղ հարուստը կողքս նստացա, իմ լավ բարեկամը, ես հարուստ չէի, ես ունեի բար, որ ընկերության համար էր, գալիս էին ուտում են ոչ փող, ոչ բան, դրա համար ես օրին եմ, ամեն դեպքում ես եմ, էնա փողատերը նստացա կողքս, ամբողջ սերիալի ընթացքում մի անգամ չասեց, ձեռդ փող կա, հասկացա, երևի հարցեր կտրվեն իմ ընկերոջ, ինքը կպատասխանի, հա, Գարիկ Չեփչյան, ոնց հասկացա, ապարեն, հարուստ, հարուստ, սերիալում հարուստ, սերիալում էլ մնացեք։
Ա, բայց ես գիտեմ, որ Վռամ Ազերկերպարը, Վռամն է ամուսնացել է Գոհար Իգիթյան, այսինքն Նվարդի հետ, դրանից առաջ ամուսնացել էին ձեր զավակները, հետո ամուսնացաք դուք, հա, խնամիներով իրար հետ ամուսնացաք, տենց ինչ-որ բան է կատարվում այդ սերիալում, ասեն եզակի դեպքերից է, որ խնամիները միասին քնում են։ Ես լսում եմ, ուշադիր լսում եմ։ Ես էլ։ Հարցեր չունեք։ Շնորհակալություն Գարիկ Չեփչյանին, որ այսօր մեզ հյուրեկանվել է, հյուրընկալվել է։ Եվ ևս մեկ դերասան շատերի կողմից սիրված արդեն հովո կերպարով Հարություն Մովսիսյան ծափահարենք։ Ասեմ, որ Հարություն Մովսիսյանը երկրորդ սեզոնից նույնպես նկարվելու է Ժառանգներ հեռուստասերիալում, այդպես չէ՞։ Այո։ Այդպես է, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գիտեք, ժողովրդի մեջ սենց հովո կերպարը շատ է սիրվել, մինչև այսօր դուք, ես գիտեմ, ուրիշ սերիալում եք խաղացել, բայց հովո անունը սենց մնացել է ժողովրդի մեջ, բայց ևս մի անգամ հիշեցնենք Հարություն Մովսիսյան։ Շնորհակալություն։ Բայց ես սենց մի հատ հարց ունեմ, Հովո ջան, ես գիտեմ, որ Ժառանգներ սերիալում դուք խաղալու եք լրագրողի դեր, հետաքննություն եք վարելու, հա։ Չէ, ուզում եմ ասեմ, ուղղակի կյանքը տենց բան է, էլի 3 հավտարից հետո եք այսօր արդեն հետաքննություն եք վարելու։ Ծափարենք հարցը։